մենք շրջանառել ենք, արդեն ամփոփել ենք եւ առաջկա երկու շաբթի օրը կհրապարակվի հրամանը նախարի, որով որ հանրային սննդի վայրերում քաղաքացիները, ինչպես նաեւ մշակութային միջոցառումների համերգների թատրոններ այցելելուց պետք է ներկայացնեն կամ ՊՇՌ բացասական տեստի արդյունք վերջին 72 ժամվա ընթացքում իրականացված կամ պատվաստման սերտիֆիկատ կամ այսպես ռապիդ տեստի արդյունք վերջին 24 ժամվա ընթացքում իրականացված եւ երկու շաբթի օրը կհրապարակվի առաջիկա 15 օրվա ընթացքում անևս ուժի մեջ կմտնի։